Պարոն Մեխակյան, գիտենք, որ հանուն ձեր հաղթանակ եք քվեարկել, բայց վստահ եք, որ հաղթանակը ձերն է լինելու եւ եթե չհաղթեք, նորից հարցնեմ, ընդդիմադիր թեկնածուին պատրաստ եք արժանապատիվ կերպով շնորհավորել։ Ով էլ որ Ես եկեք պատասխանեմ այն հարցերին առանց եթեների։ Կոնկրետ հարց լինի, կոնկրետ պատասխանեմ։ Մենք այս ամբողջ ընթացքում իրականացրել ենք քարոզարշավ հանուն մեկ բանի՝ ստանալ բացարձակ վստահությունը վաղարշապատցու։ Եվ այդ մտքով եկել ենք եւ այդ մտքով ես այսօր այստեղ եմ քվեարկելու համար։ Եթե չի բացառվում, մենք հաստատ առիթներ կունենանք դա քննարկելու իրար հետ։ Պարոն Մեխակյան, դուք Չենք քննարկել, ոչ։ Չենք քննարկել, որովհետև եթե եթերներով ենք նայում, մենք չգիտենք եթերներով քանի ուժ կանցնի, որ ուժերը կանցնեն։ Հետևաբար այս պահին իմաստ չկա քննարկել մի բան, եթե այսպես ասեմ, եթե այս պահին չգիտենք հստակ ովքեր են անցնելու, իմ կարծիքով չարժի քննարկել մի բան, որը որ պետք է ենթադրյալ ինչ որ բաներ լինեն։ Բա Հանրապետություն կուսակցության թեկնածուն Հարություն Մկրտչյանը ասում է, որ ՔՊ-ն իր ձայները իրեն կմիանա, այսինքն առանց ձեր հետ պայմանավորվելու այդպիսի պատասխանատու հայտարարություններ անում։ Իր կարծիքն է, որը որ իր անձնական կարծիքն է։ Դուք չեք միանալու Մենք չունենք այդպիսի ոչ պաշտոնական, ոչ անձնական դիրքորոշում։ Իսկ ինքը ձեզանից ավելի բարձր ռեյտինգ ունի։ Փարաքարում, ինչպես նաև Գյումրիում էր, որ բացարձակ հաղթանակ էիք տանելու, բայց ես հիշեցնեմ, որ Փարաքարում բացարձակ պարտություն է կրել քաղաքացիական պայմանագիրը եւ իսկ Գյումրիում էլ ընդդիմադիր ուժերը կոալիցիա են կազմել եւ քաղաքային իշխանություն։ Շնորհակալ եմ ձեր դարակազմիկ հարցի համար, սա Վաղարշապատն է։ Եվ սա տարբեր համայնք է։ Եք տալիս դարակազմիկ։ Դե դու ասում եք հիշեցնեմ, պետք չի հիշեցնել, որովհետև ես Փարաքարում եղել եմ եւ քարոզարշավի ընթացքում եւ ամբողջ ընթացքում այնտեղ եղել եմ։ Եվ ասում եք, որ Եվ մենք շնորհավորել ենք հաղթող թեկնածուին։ Շատ լավ, ասում եմ, մենք մեր ամբողջ քարոզարշավը կառուցել ենք Վաղարշապատցու, այնտեղ էլ ենք այդպես կառուցել, հիմա էլ ենք այդպես կառուցում եւ մենք կարծում ենք, որ մենք այս ընթացքում ես Խոյ համայնքում իմ կառավարման տարիներին եւ Վաղարշապատում իմ պաշտոնավարման ժամանակավոր պաշտոնավարման ժամանակահատվածում կարծում եմ, որ մեր բնակիչների հետ եւ հանդիպումների ժամանակ եւ մեր կատարած աշխատանքով ավելի վստահ ենք։ Իսկ նախորդ երկու դեպքերում կարող ենք ասել, որ այդքան էլ այդպես չի եղել։ Պարոն Մեխակյան, որ գնացիք ընտրության նայեցիք, ձեր հասցեի վրա ուրիշ մարդիկ գրանցված են, որտեղ ահազանգեր կան, որ այսպես բնակիչների լցոնումներ են։ Ես առաջարկում եմ, ովքեր որ խնդիր ունեն, ահազանգեր ունեն, թող մոտենան ոստիկանություն, որովհետև դրա պատասխանատուն ոստիկանությունն է։ Եթե վերաբերում էր հարցի, կոնկրետ մեր հասցեին, մեր հասցեի վրա իմ ընտանիքի, բացառապես իմ ընտանիքի անդամներն են։ Հիմա նույն Հարություն Մկրտչյանը, որ ասում է ՔՊ-ն ինձ միանալու, հիմա ինքը ձեզանից ավելի բարձր ռեյտինգ ունի ստացվում է։ Այդ ինչ վստահությունն է, որ դուք եք հաղթելու, այլ ոչ ինքը։ Դե հիմա այդ ռեյտինգը ո՞վ է չափվում։ Դե իրեն հարցեք, բախի է տենց ապագորգոր հայտարարություն։ Դե դուք հարցրեք, դուք էլ թող ձեր հարցի պատասխանը տաք։ Պարոն Մեխակյան, չեք հետևել ձեր մրցակիցների քարոզարշավին, օրինակ ում շանսերն եք ռեալ գնահատում, ում ծրագրային մոտեցումներն են ձեզ ավելի մոտ, որ միգուցե հետագայում ի վերջո անգամ հաղթելու պարագային պետք է, չէ՞, ավագանու Այնքանով, ինչքանով որ հետևել եմ, ծրագրային ամբողջ ծրագրերն էլ հրապարակված են, դուք ինքներդ կարող եք հրապարակում անել եւ տեսնել ծրագրային առումով, որ քաղաքական ուժերն են ավելի ընդգրկուն եւ ավելի վաղարշապատցու խնդիրներին վերաբերող ծրագրեր ներկայացնում։ Դուք Նիկոլ Փաշինյանից աջակցություն ունեք, նա նույնիսկ հարկ չհամարեց վերջին օրով գալ հանրահավաքին, պարոն Մեխակյան, դա ինչով էր պայմանավորված։ Ներողություն, Նարեկ ջան, ձեր հարցը մի քիչ կոռեկտ չեմ համարում, ինչի համար, եթե չլիներ աջակցություն, ես չէի լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու։ Դուք առաջիկա օրերին իրենից հնարավորություն կունենաք այդ հարցի պատասխանը։ Չէ, հետաքրքիր չէ, մենք նման օրակարգ չենք ունեցել, որ ինքը պետք է գա։ Թե չեկավ, որ իր բացասական ստվերը չգցի ձեր վրա, պարոն Մեխակյան։ Հիմա դուք ձեր հարցով, դուք նախորդ ձեր հարցին, ձեր նախորդ հարցին հակասում եք, ես շատ լավ կողմնորոշված եմ, ձեր հարցերով դուք նախորդ հարցերին Չէ, ես պարզաբանեցի ինչ եմ տարբեր հարցեր տալիս, հակասում եք։ Մենք մեր օրակարգում ի սկզբանե, Նարեկ ջան, մեր օրակարգում ի սկզբանե չի եղել իր մասնակցությունը, մենք նույնիսկ հանրահավաք ի սկզբանե չենք էլ պլանավորել։ Դա ուղղակի քարոզարշավի ընթացքում մեր հանդիպումների ժամանակ բնակչությունից ստացված դրական էներգետիկայով պայմանավորված որոշել ենք քայլերթ։ Թալինից ահագին մարդ էր եկել, պարոն Մեխակյան։ Մեր բոլոր աջակիցները, ովքեր որ հարկեր պետք են համարել տարբեր տեղերից գալ, որոշել են, որ գան։ Իրենք են որոշել, գան կամ չգան։ Բայց արդյոք դա նշանակում է, որ Էջմիածնում Վաղարշապատում դուք չունեք բավարար աջակցություն ստրախովկայի համար, այսպես ասած, մարդկանց հավաքագրել եք մնացած տեղը։ Ես ձեզ առաջարկում եմ բոլոր նկարները դեմքերով իդենտիֆիկացնել եւ համեմատել, քանի տոկոսն են այլ տեղերից, քանի տեղերն են Վաղարշապատից, քանի հոգի են Վաղարշապատից։ Եվ ձեզ համար պարզ կլինի, շատ լավ, հասկացանք։ Մենք ունենք ակտիվ կուսակցականներ, ակտիվ աջակիցներ, որոնք տարբեր հանդիպումների ժամանակ գալիս են, բայց էլի եմ ասում, այս շատերին նույնիսկ չեմ էլ ճանաչում անձամբ, իրենք որոշել են գան, որովհետև հրապարակային է եղել այդ հանրահավաքը, մենք նախօրոք հայտարարել ենք դրա մասին եւ դա բաց է եղել։ Հովհաննավանքի կեղծ դպիրներ եկել տատուներով, պարոն Մեխակյան, ձեզ աջակցելու։ Չգիտեմ, Պարոն Մեխակյան, ձեր մրցակիցները ծրագրային պայքար են տարել ձեր դեմ քարոզարշավ։ Շատ լավ, ես ուրախ եմ Սարոյի համար ու դա նորմալ է, որ Սարոյի համերգին շատ մարդ կա։ Էջմիածնի տոնին էլ 2-3 անգամ շատ մարդ կար, քան մեր հանրահավաքին, որովհետև դրանք տարբեր միջոցառումներ են։ Դա հանրահավաքը ցուցիչ չէ, որ դրանք տարբեր միջոցառումներ են։ Ընդրազանգվածը այդքան մեծ չէ։ Մեր դուք կարող եք համեմատություն տանել մեր հանրահավաքից մեկ օր կամ երկու օր առաջ մեր մրցակից ուժերի հանրահավաքների հետ եւ կարծում եմ համեմատություն տանել համերգի հետ մեր նախորդ ուժերն էլ համեմատում են ինչ որ պանիխիդաների հետ, ինչ որ տենց չգիտեմ։ Տխուր բաներ չխոսանք, ուղղակի իրենք ձեր չափ ռեյտինգ չունեն։ Քարոզարշավի ընթացքում տատիկների հոգեհանգստին ավելի շատ մարդ է գալիս, քան Արգիշտի Մեխակյանի ամփոփիչ հանրահավաքին։ Դե ինչ ասեմ, ես ամեն տափակության չեմ անդրադառնալու, ներողություն։ Քարոզարշավի ընթացքում ընտրախախտումներ արձանագրվեցին, այդ ներողություն էլի զուգահեռ։ Քարոզարշավի ընթացքում նաև խախտումներ արձանագրվեցին, այդ թվում ձեր կուսակցության կողմից։ Դուք ո՞նց եք մեկնաբանում դա այդ ընտրախախտումները ձեր կողմից։ Եթե չեմ սխալվում, դրանք վերաբերվում էին քարոզչանյութերի տարածման հետ կապված, պաստառների, ես բարեգործության հետ կապված ամբողջությամբ ես հիմա հերթով պատասխանեմ։ Բարեգործության հետ կապված բազմիցս ես անդրադարձել եմ, եթե որևէ եթե ձեզ կոնկրետ հետաքրքիր է, կարող եք վերցնել այլ լրատվականներից, որտեղ ես բազմիցս արտահայտվել եմ, ես ասել եմ, որտեղ չկա, ես համոզված եմ, որ այդտեղ չկա խախտում, որովհետև նախ քարոզարշավը սկսված չի եղել մեկ, երկրորդը ես հրավիրյալ եմ եղել եւ երրորդը այդտեղ որևէ քաղաքական ուժի հետ կապված որևէ խոսակցություն տեղի չի ունեցել։ Բայց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում այդպիսի Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ընդհանրապես դրա հետ կապ չունի։ Միգուցե հակակոռուպցիա կոմիտեի հետ է։ Եթե կա վարույթ, վարույթում կքննվի եւ բոլորիս համար պարզ կլինի։ Բայց ես իմ անձնական դիրքորոշումն եմ ասում, ես բացառում եմ, որ այդտեղ լինի, որովհետեւ այդտեղ լինի որևէ խախտում, որովհետեւ այդտեղ ես ինքս հրավիրված մարդ եմ եղել եւ միջոցառումն էլ ընդհանրապես ոչ քաղաքական է եղել, ոչ էլ մասնավոր անձի կողմից կազմակերպված միջոցառում։ Իսկ այն կինը, որ ցուցակում նստած, ներողություն եմ խնդրում։ Նաև ձեր մյուս հարցը պաստառների հետ կապված, որտեղ որ խախտում է եղել սահմանված ժամկետում, մենք վերացրել ենք այդ խախտումները եւ պարբերաբար նաև արձանագրել ենք մեր մրցակից քաղաքական ուժերի խախտումները նույնպես։ Իսկ բանը այն կինը, պարոն Մեխակյան, որ ցուցակները դրած տնից բան էր անում, նվիրատվություններ էր բաժանում, հա, դպրոցի տնօրենը։ Դե այդ մասով գիտեք, կա քրեական գործ, ես առանց ուղղորդմամբ է արել սեփական կամքով։ Ժողովուրդ ջան, եկեք, քրեական գործ կա, ինքը մինչև քրեական գործ հարուցվելը արդեն իսկ ինքնաբացարկ էր արել հանձնաժողովի նախագահի իր պաշտոնից, հետևաբար կարծում եմ իրավական դաշտում է եւ ամբողջական գործով հարցաքննվել եք։ Ինչի համար պետք է հարցաքննվել։ Ձեր օգտին էր որտեղ։ Չէ, իհարկե ոչ։ Պարոն Մեխակյան, եթե չհաղթեք Նիկոլ Փաշինյանին, ինչ պատասխան եք տալու։ Նոր մեկը գրել է կոմենտ, ասում է ոնց է պարծենալու Նիկոլի ձեռքից։ Շատ լավ, ես կոմենտներին չեմ պատասխանում։ Մենք կայացած մենք կայացած քաղաքական ուժ ենք եւ մեր անելիքները եւ ընտրությունում հաղթելու եւ ընտրություններում պարտվելու հետ կապված դուք տեսել եք, նաև կարծում եմ, որ մենք այս առիթը պետք է բաց չթողնենք, որպեսզի ավելի բովանդակալից հարցերի պատասխան հետևի հաջորդը, օրինակ, հաղթած ընդդիմադիր թեկնածուին։ Ես եմ որոշում քրեական գործը։ Դե դուք կոլեկտիվ եք որոշում։ Իշխանությունը որոշում է, որ պետք է նստի այդ ընդդիմադիր թեկնածուն, գնում նստում։ Չէ, սխալ մարդու եք հարց տալիս։ Թիմակիցները, որ քաղաքացիներն ուշադիր լինեն։ որ Գյումրի իրադարձությունները չկրկնվեն, տեսան Գյումրիում ինչ եղավ։ Շատ լավ, եթե ուզում եք, ես գնամ, դուք ձերոնցով խոսացեք, մեկնաբանեք, պարզաբանեք։ Պարոն Մեխակյան, Եղակերտ գյուղում ձեր շտաբը տեղակայված է ընտրատեղամասից 20 մետր հեռավորության վրա։ Այս խախտումը ինչով է պայմանավորված։ Խախտում չէ, մենք վարձակալել ենք այդ տարածքը։ Ընտրատեղամասից չի։ Ընտրական օրենսգրքի խախտում։ Ընտրատեղամասը շենքը շատ ավելի հեռու է գտնվում։ Մեր մյուս շտաբն էլ Էջմիածին քաղաքում, մեկ այլ ընտրատեղամասի հարևանությամբ է։ Ինչու էին Վաղարշապատի համայնքապետարանի օրենսգրքի խախտում է։ Դա սահմանված հեռավորությունը, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, 50 մետր հեռավորությունը մուտքից ապահովված է, շենքի մուտքից 50 մետր հեռավորությունը ապահովված է։ Գնեք, այսօր ինչ գրաֆիկ ունեք, որից հետ եք ընկնում, պետք է գնաք մինչև ընտրությունների Շատ լավ։ արդյունքների ամփոփումը, սպասեք արդյունքների Նարեկ ջան, ես իմ անձնական գրաֆիկը ունեմ։ Հա, լավ։ Եվ կներեք, ինչու էր Վաղարշապատի համայնքապետարանի մաքրուհիները մաքրում այն ձեր բեմը։ Շատ լավ, ասեմ, նախ իրենք հարակից տարածքն էին մաքրում եւ ներողություն, բեմը հավաքող մարդիկ խնդրել են, որ իրենք էլ մաքրեն այդտեղ, մի պահ մաքրել են իմ տեղեկություններով։ Այսինքն իրենք իրենց անձնական նախաձեռնությամբ ասել են գամ ձեր բեմը մաքրեք։ Իրենք հարակից հանրային տարածքը մաքրելուց են եղել, բեմը հավաքող անձնակազմը խնդրել է, որ մի պահ բեմը մաքրեն։ Հա։ Սա է եղել ամբողջ։ Մարզադպրոցներից ներկայացուցիչների գալը, ջրմուղից, ձեր հավաքին, հանրահավաքի օրը։ Ժորդան, ես ոնց մեկնաբանեմ այդ հարցին, ոնց եք ուզում մեկնաբանեմ, ասեք։ Վարչական ռեսուրսի չարաշահումը ընդունեք։ Ես ասում եմ, մենք չէ, այդպես չի լինում։ Այդպես չի լինում, Ժորդան։ Եթե կա վարչական ռեսուրսի չարաշահում, դուք կարող եք ինքներդ դիմել համապատասխան մարմին եւ ընթացք տվածվի դրան, բայց մեր հայտարարության տեքստը բաց է եղել եւ ես շատ ուրախ եմ, որ շատ կառույցներից կամ շատ գյուղերից, շատ տեղերից եկել են մեր աջակիցներ, այդ նաև ինչի՞ չեք մսում, որ օրինակ բանկերից էլ են եկել, դա էլ է Դե բանկը մասնավոր է, խոսքը պետական են, ձեր քարոզարշավին էր Դաշտ գյուղում բուժքույրը խալաթով իջել էր, հենց ձեզ տեսել էր ու իջել էր գործը թողել։ Չէ, որ դա ընդմիջման ժամ էր։ Հա, բայց ասեց բանը, մոտ էր, իջել եմ Մեխակյանին լսեմ, Չէ, բայց դուք ֆիքսել եք, չէ՞, որ ընդմիջման ժամ է, որտեվ առաջի դիտողությունը ես եմ արել։ Առաջի դիտողությունը ես եմ արել, որ մեր բուժքույրը ինչ է ասել, ասել են ընդմիջման ժամը, ինքը որոշել է վերցնել։ Այսինքն ճնշել եք բուժքրոջը իր քաղաքական հայացքները։ Իհարկե ոչ, ես նկատողություն արել։ Ես իրեն չեմ նկատողություն արել, մեր թիմակիցներին։ Լավ, պարոն Մեխակյան, ձեզ համար ամենայն հայոց կաթողիկոսը Գարեգին երկրորդ է, թե ինչպես ձեր շատ թիմակիցներ են ասում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Կտրիչ Ներսիսյան։ Ես այդ հարցին չեմ պատասխանում, որովհետև սա ես այդ հարցից խուսափում եմ, որովհետև դա չէ, ոչ թե խուսափում, Ժորժ ջան, այդ հարցը այսպես ասեմ, բազմիցս քննարկվել է, չարչրկվել է, ես էլ դրան բազմաթիվ անգամ անդրադարձել եմ։ Ես իմաստը ո՞րն է։ Խուսափում եք ասել Գարեգին երկրորդ կաթողիկոս, թե խուսափում եք ասել։ Ես ոչ խուսափում եմ ասել Կտրիչ Ներսիսյան, ոչ խուսափում եմ ասել Գարեգին երկրորդ։ Ես չեմ ուզում մտնել մի շրջափուլի մեջ, որ այս հարցերի շրջափուլի մեջ, որ մեզ ոչ միտեղ չեն տանում։ Կա հստակ հայտ Նիկոլ Փաշինյանը մտել է, ես իմ ու ձեր խոսակցության մասին եմ ասում։ Դուք մի տարեք դա ուրիշ դաշտ, որովհետև Նիկոլ Փաշինյանը հստակ օրակարգով մտել է, դուք իրեն բազմաթիվ հարցեր տվել եք այդ առումով, ինքը ավելի շատ կաթողիկոսի հեռացման այդ արշավին, ակցիային, չգիտեմ, նախաձեռնությանը։ Ես այս պահին կենտրոնացած եմ իմ անելիքների վրա։ Ես կարծում եմ, որ իմ այլ անելիքները, եթե ես որևէ բան այլ իմ անելիքներից զատ ուրիշ բան անեմ, իմ կոնկրետ այն գործը, որի համար ես այս պահին նշանակված եմ, կարծում եմ, որ դա իմ համար եւ մեր համայնքի համար ամենակարևոր գործն է։ Եթե ընտրվեք միանալու եք, ոչ մի բանով։ Եթե ընտրվեք միանալու եք կաթողիկոսի հեռացման։ Եթե ընտրվեմ, կտեսնեք, այդ ամենը, եթեները կլինեն հետո։ Հավատացյալները շատ են։ Չվայել էիք, չէիք լինի թեկնածու, բայց պարբերաբար կուսակցականները նշում են, որ կուսակցության ներսում ժողովրդավարություն է, ինչպես է ստացվում, որ մեկ մարդու աջակցություն չվայելելը նշանակելու է ձեր թեկնածությունը չլինելը։ Չհասկացա հարցը։ Դուք նշեցիք, որ եթե Նիկոլ Փաշինյանի աջակցությունը չվայելեիք, չէիք լինի թեկնածու։ բայց կուսակցականները հաճախ ասում են, որ կուսակցության ներսում որոշումները ժողովրդավարությամբ են կայացվում։ Ժողովրդավարությամբ վարչությունը միաձայն որոշում է կայացրել եւ միաձայն որոշումը դա արդեն վարչության որոշումն է, որը որ միաձայն է, հետեւաբար եթե միաձայն է, վարչության նախագահն էլ Նիկոլ Փաշինյանն է, հետեւաբար նաեւ անձնական իր աջակցությունն է։ Չէ, նշեցիք, որ եթե չաջակցեր, չէիք լինի թեկնածու, այսինքն եթե լիներ վարչության բոլոր անդամները լինեին կողմ։ Եթե մենք ասում ենք, ես նկատի ունեմ Նիկոլ Փաշինյան, որ ասում ենք, անձնապես հենց իր անձը նկատի չունենք, այլ նկատի ունենք մեր կուսակցության Ինչը։ Ինչը։ Վարչությունը, որտեղ վարչության նախագահն ինքն է, վարչության նիստը ինքն է վարում։ Վարչություն, պարոն Մեխակ։ Ժորժ ջան, այս հարցի վերաբերյալ եմ ասում։ Եթե ասում եք Նիկոլ Փաշինյանի աջակցությունը, հիմա ի՞նչն է խնդիրը ձեր։ Պարոն Մեխակյան, ամբողջ խնդիրն այն է, որ ողջ քարոզարշավի ընթացքում, ոնց հասկացանք, ձեզ ավելի շատ ընկալում են մարդիկ որպես Մեխակ Մեխակյանի որդի, եւ դուք էլ խուսափում եք այդ ասոցիացիայից ՔՊ-ի հետ։ Եւ ես շատ ուրախ եմ, ես շատ հպարտ եմ, ես իմ կյանքում ոչ մի իմ արած եւ իմ կատարած որոշման համար չեմ փոշմանել, փառք Աստծու, եւ կարծում եմ, որ չեմ փոշմանելու, որովհետեւ այստեղ ոչ մի խուսափողական բան չկա։ Եթե ես խուսափեի, այսօր ձեր առաջ հարցազրույց չէի տա, ես բազմիցս անդրադարձել եմ այդ հարցերին, ինձ վերաբերող հարցերին, լավ կլիներ ուղղակի հարգելի լրագրողներ, դուք հարց տայիք այն մարդկանց, այն քաղաքական գործիչներին, որոնք փորձում են իմ հոր անվան կամ իմ հոր հիշատակը շահարկելով քաղաքական որևէ շահ հետապնդել կամ փորձել իմ անունը ցեխոտել եւ այլն եւ այլն։ Պարոն Մեխակյան, Ծիածան համայնքից դա մարդու անձնական դաշտ մտնելը կամ մարդու սեփական անձնական դիրքորոշումը փորձել հանրությանը իրենց քաղաքական շահի համար ինչ որ բան հրամցնելը դա առնվազն ազնիվ չէ։ Շատ գործի մասին, հա, բայց ու չէ, տեսեք, ես իմ մասով եմ ասում, ես տարակուսում չեմ, որտեղ ձեր հայրը Արցախը ազատագրել է, իսկ ասում են որդին կանգնել է Արցախը հանձնածների կողքին։ Դե հասկանում եք այդ դիսկուսը ինչքան արդեն չարչրկված է, որ այսինքն Արցախը հանձնողներին դա տենց որ մի հատ իրանց համար դիլեմա են սարքել, որ քաղաքական որոշ քաղաքական ուժեր, որ իրենք էլ չեն կարողանում դրանից դուրս գալ, այսինքն այլ քաղաքական ասելիք չունեն, իսկ Արցախը ինչ եղավ, մեր հա, դուք կարող եք 5 անգամ էլ պնդել դա, բայց ասեմ դրանից իրականությունը չի փոխվում։ Արցախի հետ ինչ եղել է, մեր բոլորի աչքի առաջ է եղել եւ մեր իրականությունը դա 30 տարի, 50 տարի առաջ չի եղել, որ մենք չլինեինք կամ փոքր եղած լինենք։ Մեր բոլորի աչքի առաջ է եղել, մենք բոլորս գիտենք ինչ եղավ Արցախի հետ։ Շնորհակալ եմ ձեր։ Պարոն Մեխակյան, կներեք, Ծիածան համայնքից Գևորգ Մանուկյան անունով անձը մեզ հետ հարցազրույցում պնդում էր, որ ձեր ընտանիքի անդամները ընտրակեղծարարներ են եւ ասում էր, որ ձեր փեսան մասնավորապես նախկինում կաշառք է ստացել, մեքենայի տեր է եղել։ Մի հատ կբացատրեք ինչ խնդիր է ընտրակեղծարարներ են, թե ես չգիտեմ ում նկատում եք, նմանատիպ անձանց եւ ձեզ էլ խորհուրդ եմ տալիս ուղղակի ահազանգել ոստիկանություն նման հայտարարություններից հետո։ Պարոն Մեխակյան, եթե դուք ընտրվեք Վաղարշապատի, ինքը ձեզ հրավիրում էր, ասում էր, եթե որևէ բան սուտ եմ ասում եւ զրպարտում եմ, դուք դիմեք դատարան։ Եթե չեք դիմում, լռում եք, նշանակում է համաձայն եք իմ ամեն բառի հետ։ Դե, չի լինում, էլի, այդպես չի լինում, Ժորժ ջան։ Պարոն Մեխակյան, վերջին հարցը էլի պատգամի հետ կապված։ Չէ, Մարիամ ջան, վերջին հարցը։ Խոյ համայնքի ընտրությունների ժամանակ խոսել եք ձեր հոր պատգամից, արդյոք այս քաղաքական ուժը, որի կողքին կանգնել եք, հետևում է ձեր հոր պատգամին, հատկապես երբ որ առանձնացնում է իրական ու պատմական Հայաստաններ։ Ձեր հարցի իմաստը ո՞րն էր, չհասկացա։ Այն որ դուք ասում եք, որ ձեր հոր պատգամը քաղաքական ուժը իմ անձնական, իմ արտահայտվելու հետ ինչ կապ ունի, իմ անձնական դե դիրքորոշման։ Պարոն Մեխակյան, եթե մի կուսակցություն եք ընտրել, որի գաղափարախոսությունը չի հակասում, որովհետև գաղափարախոսությունը մենք պետք է հաշվի առնենք ինչ իրողության պայմաններում, ինչ աշխարհաքաղաքական իրողության պայմաններում ենք մենք ապրում, եւ եկեք ընդհանրապես Վաղարշապատի ընտրությունները չվերածենք աշխարհաքաղաքական հարցերի։ Պարոն Մեխակյանի սկզբունքներին, գաղափարախոսությանը։ Ներողություն եմ խնդրում, էլի մի քիչ եկեք կոռեկտ հարցեր տանք, էլի դավաճանել, չդավաճանել։ Ես ոչ մեկին չեմ վիրավորում, հարգում եմ բոլորի դիրքորոշումները, բայց ես խնդրում եմ իմ անձի մասին խոսելիս խնդրում եմ գոնե մի փոքր հետաքրքրվեք, թե օրինակ, ասենք մեր գյուղում ես ինչքանով եմ հարգանք վայելում կամ չէ, կամ իմ կամ կամ չէ, չէ, նույն քաղաքական առումով է, բայց չի կարելի։ Ձեր հայրը Արցախի չի կարելի Արցախի գոյամարտին մասնակցել է։ Ինչ ենթա Կիկոսի մահն եք դուք ասում, Վահե ջան։ Այսինքն եթե լիներ այսպես, եթե այդպես չի լինում։ Ողջանում էլ Հովիկ Աբրամյանին են բոլորը։ Ես խիստ կասկածում եմ։ Պարոն Մեխակյան, տեսեք, դուք որ լինեք Վաղարշապատի համայնքապետ եւ Նիկոլ Փաշինյան, քաղաքացի Նիկոլ Փաշինյանը, եթե չէ, հոգևոր հավաք անցկացնելու, հոգևոր հավաք անցկացնելու։ Նարեկ ջան, ես այդ հարցին ուղիղ պատասխանել եմ, կարող եք գտնել, արտոնելու եք այդ հավաքը, թե ոչ։ Եթե լինի, եթե ես այսպես ասեմ, եթե Նիկոլ Փաշինյանը որևէ մեկ միտեղ Հայաստանի Հանրապետության հավաք անցկացնել, այս պահին չկա որևէ մեկը, որ չկարողանա ասել։ Կարող է ձեր սուրտով էլ չէ ամեն ինչ, որ եկել է Այս համայնքային Ոչ, սեփական մեքենա։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։